Mă întâmplă, și noi acasă în Pauna Rășețean. Ora Karki, Hagi Ortarță, Ieri Ortarță, Ușa Tahtakneri, Tera Dreman Masin, Zaicu Sor, Ierevani, Kaka, Petra Neașcata, Kazmi, Kazma, Kirpa, Kam, Vartusan, Pet, Tekin, Vartanian, Arbine. Întrebăm. Hargarjan Parun Hovanisian, Avakanu Hargili Antamner, Gorțen Kerner. Sunt Nahagățov, Arachar Kvume, Ușa Tahtakneri, Tera Dreman. Հարցը ավականու որոշման նախագիծը տրամադրվել է խմբակցություններին, ավականու անդամներին, հանձնաժողովներին եւ տրվել է կարծիքի գլխադասային հանձնաժողով այն է մշակույթի կրթության եւ սոցիալական հարցերի այս նախագծով առաջարկվում է թվով 5 հուշատախտակի տեղադրում ես փորձեմ հակերջ ներկայացնել սա Առաջինը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ դերասան Կարին Ջանիբեկյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը Տերյան փողոց համար 19 հասցեում փակցնելու համար։ Միջնորդությունը ներկայացվել է Կարին Ջանիբեկյանի թոռան Գուրգեն Ջանիբեկյանի կողմից։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Հայաստանի Հանրապետության Գիտության Վաստակավոր Գործիչ Քաղաքացի Սերգեյ Համբարձումյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը փակցնել Մոսկովյան փողոց համար 31 հասցեում։ Այստեղ միջնորդությունը ներկայացվել էր Գիտությունների Ազգային Ակադեմիայի նախագահի կողմից եւ նրա որդու կողմից։ Հաջորդը ՀԽՍ վաստակավոր ճարտարապետ Լևոն Հովանիսյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը Բաղրամյան պողոտա համար 30 հասցեում փակցնելու վերաբերյալ միջնորդությունը հարազատների կողմից էր ներկայացված։ Հաջորդը հայ մեծանուն բանաստեղծ Եղիշե Չարենցի հիշատակը հավերժացնող հուշատախտակը Մաշտոցի պողոտա 17 հասցեում փակցնելու համար միջնորդությունը ներկայացվել է Եղիշե Չարենցի տուն թանգարան պետական ոչառևտրային կազմակերպության տնօրեն Ժաննա Մանուկյանի կողմից։ Եվ վերջինը Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Երկրաբանական Գիտությունների Ինստիտուտի Հրաբխագիտության Լաբորատորիայի ավագ գիտաշխատող Երկրաբանահանքաբանական Գիտությունների Թեկնածու Սերգեյ Հայկի Կարապետյանի հուշատակը հավերժացնող հուշատախտակը Սայեդ Նովա համար 25 հասցեում փակցնելու համար միջնորդությունը ներկայացվել էր որդու կողմից Հայկ Կարապետյանի կողմից։ Տեղեկացնեմ, որ Բոլոր հուշատախտակների ներկայացման եւ հուշատախտակների ծախսը ֆինանսական կողմը հոգում են հարազատները։ Այսքանը, որովհետեւ բոլորը տեղեկացված են, կարծում եմ ավելորդա շատ երկար խոսելը։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, նախագիծը ներկայացնելիս ավելի մանրամասները բոլորիս ներկայացվել էր, այսքանը կարծում եմ բավարար է։ Եվ Խնդրեմ հարցեր զեկուցողին գրանցվենք։ Ունենք մեկ հարց, Սերգեյ Գյոզալյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես իմ հարց ընդհանուրը, տեսեք, հուշատախտակները ֆինանսավորում են հարազատների կողմից հիմնականում, թույլատրությունը տալիս ենք մենք փակցվելու, բայց հետագա մեր հուշատախտակների ճակատագրով ենթադրենք, դրանք կարող են ենթադրվել վանդալիզմի, կարող են ժամանակի ընթացքում միջանալ եւ այլն տեսքից ընկնել, եւ դրանք փակված են քաղաքի ամենատեսարժան վայրերում, հա, հիմնականում շենքերի ճակատային մասերում, եւ ինչա լինում, կլինի դրանց ճակատագիրը, եթե դրանք վնասվեն։ Ճիշտ չի արդյոք, եթե փակվելուց հետո հուշատախտակները վերցնեն քաղաքապետարանի բալանսին եւ քաղաքապետարանը արդեն նրանց պահպանման զբաղվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արեան, խնդրեմ ես մասով։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, պարոն Գզելյան, հարցի կարևորությունը արդեն քննարկվել է մեզ մոտ, ոչ միայն հուշատախտակները, անդրիներն ու կիսանդրիները, այլև ցայտախտակ